Չնայած համայնքում որոշումների կայացման խոչընդոտներին, կանանց ակտիվ ներգրավվածությունը շատ կարևոր է։ Կանանց տնտեսական հզորացում Հարավային Կովկասում ծրագիրը օգնեց կանանց միավորվել, համախմբվել իրանց սիրած աշխատանքի շուրջ, զարգացնել իրանց տնտեսական կարողությունները։ Կանայք, ովքեր տնտեսապես կայուն են, ավելի համարձակ են, ավելի ուժեղ են և քիչ են ենթարկվում ճնշումների։ Միավորելով ջանքերը համայնքում գտնվող մյուս կանանց հետ, մենք ստեղծել ենք նախաձեռնող մի խումբ, որը նաև օգնում է դժվարին պայմաններում գտնվող մյուս կանանց։ Արդյունքում մենք ստեղծել ենք ապահով միջավայր և օգնում ենք մեր հայրենակիցներին ինտեգրվել համայնքում, կիսվում ենք տնտեսական զարգացման մեր գիտելիքներով։